Արգենի հայրենակի ներ, ինչպես տեսնում եք, մեր գնդապետին Բերման են ենթարկում եւ իր հետ տանում են ռեկվիզիտները։ Ես նկարանում եմ անում, մի խանգարեք ինձ։ Մեզ խանգարում են, մեզ չեն թողնում, որովհետեւ ցուցում ունեն։ Ամեն գնով խանգարելու մեր պերֆորմանսի բեմադրությանը։ Տեսեք։ Թուրքերը տանում են մեր գնդապետին։ Վայ։ Եվ իր հետ վերցնում են ռեկվիզիտները, որտեղ կան անձնական իրեր։ Այս ընդհանրությունը ցավ է։ Բոլորի քանդակը։ Ո՞նց ղեկավարում ես ապօրինությունը, մի հարցարամ հասկանամ։ Ինչ պիտի անես։ Չեմ դիմադրում։ Ամոձես։ Ամոձես։ Անկեղծասած մենք քիչ առաջ արդեն տեղեկատվություն էինք ստացել, որ ցուցում ունեն ոստիկանները ամեն գնով խանգարելու, բայց չենք սպասում, որ այսպես կլինի։ Պարզապես առանց որևէ բացատրության եկան, վերցրեցին ռեկվիզիտները եւ քաշքշելով, բռնի ուշքի առելով, տարան մեր գնդապետին Ռոբերտ Մելքոնյանին եւ կարծես թե Սասուն Մալյանին եւս։ Ահա։ Տեսեք, թուրքերը տանում են վետոյի անդամներին։